Ես բախտ եմ ունեցել Սամվելի 3-4 ցուցահանդեսների ներկա լինել այս մի քանի տարիների ընթացքում։ Կիրովականում, Հալեպում, Երևանում և նորից Երևանում։ Եվ նորից ցուցահանդես։ Ну, կարելի է մտածել, որ ինչ-որ շուտ-շուտ են ցուցահանդեսները լինում։ Կարելի է մտածել, ինչպես է հասցնում ցուցահանդես կազմակերպել։ Կարելի է աշխատել, բայց ցուցահանդես կազմակերպելը դժվար բան է։ Բայց ես այսօր այս ցուցահանդեսը նայեցի և զարմանալու ոչինչ չկար։ Ես առաջ օրինակ զարմանում էի, երբ որ Սամվելը չափից, պորտրետի կլասիկ չափից, երբ որ մեծ էր անում, առաջ մի տեսակ, բայց հետո վարժվեցի, տեսա, որ հետո հիշեցի, որ նույն Մարտիրոս Սերգեյիչը վարպետել էր մեծ չափին, պորտրետները նրա, Թարմանյանը, Թորմանյանը, էլի մեծ չափի։ Եվ այդ մեծ պորտրետների մեջ ես տեսա, որ ինքը պորտրետի բոլոր հարցերը լուծում է։ Եվ լուծում է, որտեղ կա այդ հնարավորությունը, լուծում է ակտիվորեն։ Այդ ակտիվությունը իր նկարիչի վերաբերմունքը, նկարիչի ապրելը, բնության մեջ համերաշխորեն ապրելը, ինձ շատ է դուր գալիս։ Ես համանում եմ այդ տեսակ նկարչությունը, համանում եմ ես, որը բնապաշտ լինելով նաև իրա ամբողջ զգացմունքները կարողանում է արտահայտել։ Այդպես էլ պետք է լինի, որտեղ ամենամեծ հնարավորությունը բնապաշտ արվեստ է տալիս։ Նկարչի ազատությունը պարտավոր չի նկարչին փոխելու, անելու այնպիսի բաներ, որ պետք չի անել, կամ բաներ, որ պետք չի անել, նույն է երաժշտության մեջ և նկարչության մեջ, պետք չի անել, պետք է այն սահմանը, որը գեղեցիկին է վերաբերում, նրանից պետք է դուրս չգար։ Սամվելի, ես ցուցահանդեսը, ներկայիս ցուցահանդեսը, ես մի քիչ թռուցիկ նայեցի, ես տեսա, որ Սամվելի մոտ այդ ակտիվությունը, ներքին ակտիվությունը, թվում էր, որ ինչ-որ մի տեղ պետք է ինչ-որ հանգստանա, ինչ-որ կրքի այդ արտահայտությունը, ես տեսնում եմ, որ ընդհակառակը ավելի ուժեղացել է, եւ լավ իմաստով։ Նրա հատկապես բնանկարներն են նայում, պեյզաժներն են նայում, այնպիսի կիրք կա պեյզաժների մեջ, բնանկարի մեջ այնպիսի կիրք կա, որ անգամ կոմպոզիցիան աշխատանքում դժվար է տեսնել։ Ես չեմ ասում բազմաթիվ ցուցահանդեսներ, որտեղ առհասարակ բնանկար գոյություն չունի, ինչ են անում Աստված գիտի, թե ինչով են զբաղված, բայց անգամ բնանկարի մեջ այնպիսի ակտիվության է հասել, որ պարզապես զարմանալի կտավներ կան այդ բնանկարների մեջ, հիացնում են ինձ։ Սամվելը դեռ այնքան երիտասարդ է, չեմ նախանձում, ես էլ եմ երիտասարդ եղել, բայց ինձ ոգևորում է այն հանգամանքը, որ այդ երիտասարդությունը իր արվեստի մեջ կա, իր ամբողջ էներգիան, իր հույզերը կան։ Եվ այդ ոչ անկաշկանդ է, այնքան անկաշկանդ, որ չես մտածում, որ արդեն քեզ չի թողնում մտածելու, որ իրա սահմաններից դուրս գաս, մտնում ես իր արվեստի մեջ, ինքը քեզ հրավիրում է։